Այսօր լրատվականն է ուղիղ եթերում, բարև ձեզ, նորությունները նախակիրճ։ Վարչապետ Կարեն Կարապետյանն ընդունել է Հայաստանի Հանրապետությունում հավատարմագրված Եվրոպական Միության անդամ պետությունների դեսպաններին։ Կառավարությունը խոշորացնում է համայնքները դժգոհում։ Համայնքների խոշորացում ավելի արդյունավետ կառավարում, թե նոր մարտահրավերներ թեմայով քննարկում Գյումրիում։ Ոչ թե քայքայված, այլ ողորկհատակ, մասնակի վերանորոգման աշխատանքներ կիրականացվեն Գյումրու թվով 4 հանրակրթական դպրոցում։ Նոր ընկերություն, նոր աշխատանքի հնարավորություն, Ruby Labs ընկերության բացումը Գյումրու տեխնոլոգիական կենտրոնում։ Արցախի Հանրապետության Պաշտպանության բանակը երբեք քաղաքացիական բնակչությանը եւ օբյեկտները չի թիրախավորել, հայտարել է Լեռնային Ղարաբաղի Հանրապետության Պաշտպանության նախարարությունն այսօր տարածած հայտարարության մեջ։ Բայց երբ հակառակորդը իր բնակչությունն օգտագործելով որպես կենթանի վահան խաղաղ բնակավայրերում տեղակայված կրակակետերից կրակ է վարում արցախյան դիրքապահների ուղությամբ, ապա այդ կրակակետերը ինչպես միշտ այսուհետ եւս լրացվելու են, նշված է հայտարարության մեջ։ Արցախի Պաշտպանության նախարարությունը իր կայքում տեղադրել է տեսանյութը, որում պարզ երևում է Արխանլու բնակավայրինքից տարածքում տեղակայված հրանոթը։ Հուլիսի 7-ին ժամը 9-ից սկսած հակառակորդը հարավային ուղությամբ խախտել է հրադադարի պահպանման ռեժիմի տարբեր տրամաչափի հրաձգային զինատեսակներից, այդ թվում D-44 հրանոթներից ու հաստոցավոր հակատանկային նռնականետերից։ Ինչպես արդեն հաղորդել ենք, այսօր առավոտվանից սկսած հակառակորդը Արցախա-ադրբեջանական հակամարտ զորքերի շփման գծում խախտում է հրադադարի պահպանման ռեժիմը, օգտագործելով ինչպես հրաձգային զինատեսակներ, այնպես էլ D-30 և D-44 տիպի հրանոթներ, տարբեր տրամաչափերի ականանետեր ու նռնականետեր։ Ադրբեջանական զինուժի արկակոծության արդյունքում տարբեր աստիճանի բեկորային վիրավորումներ են ստացել Պաշտպանության բանակի զինծառայողներ Ռոբերտ Նովրուզի Գասպարյանը, ծնված 1969 թվականին, Համբարձում Կարապետի Հարությունյանը, ծնված 1997 թվականին և Վահե Գագիկի Բադալյանը, ծնված 1998 թվականին։ Հակառակորդի նախահարցակ ակտիվությունը ճնշելու համար Պաշտպանության բանակի առաջապատзоրամասերն իրականացնում են պատասխան գործողություններ։ Առաջնային գծում իրավիճակի ապակայունացման ուղված գործողությունների ողջ պատասխանատվությունը կրում է Ադրբեջանի ռազմաքաղաքական ղեկավարությունը։ Տեղափոխվենք Խորհրդարան, ազգային ժողովը հաստատել է Հայաստանի Հանրապետության 2016 թվականի պետական բյուջեի կատարման մասին տարեկան հաշվետվությունը 52 կողմ 22 դեմ քվեարկությամբ։ Հարցը դրվել է քվեարկման և կատարողականն ընդունվել է, նշենք, որ հաջորդիվ քննարկման է դրված կենտրոնական բանկի գործունեության տարեկան հաղորդումը։ Խաղաղ պայմաններում զոհված զինծառայողների գործերի մասին այսօր ազգային ժողովում գլխավոր դատախազին հարց է ուղել ելքի պատգամավոր Լենա Նազարյանը։ Անցած տարվա դեկտեմբերին դուք հանդիպել եք խաղաղ պայմաններում զոհված զինծառայողների ծնողներին, ովքեր պահանջում են բացահայտել իրենց որդիների մահվան մեղավորներին։ Կարող եք, խնդրում եմ, ասել, ինչ կոնկրետ արդյունք եղավ այդ հանդիպումից, որովհետև ձեր հաղորդման մեջ գրված է, որ տարվա ընթացքում ունեցել եք 155 ընդունելություն, որը 8-ով շատ է, քան անցած տարի, 45-ով շատ է, քան նախանցած տարի, թվային ցուցանիշները ոչինչ չեն ասում, ես կուզեի արդյունքի մասին խոսեք։ Խնդիրը կայանում է նրանում, որ մենք ունենք քրեական գործեր, կոնկրետ քննարկումները ցույց տվեցին, որոնք 10 տարվա առնվազն վաղեմություն ունեն։ Ունենք նաև դեպքեր, որտեղ որոնցով կայացված են դատավարական որոշումներ եւ դրանց վերանայման այսօր օրենքով թույլատրելի շատ սահմանափակ մեխանիզմներ ունենք։ Եվ առաջարկվել է ծնողներին, նրանց ներկայացուցիչներին, ընդ որում մի քանի անգամ են կարիք ունեցել հանդիպելու, ներկայացնելու հիմքեր, որոնք օրենքով հնարավորություն կտան արդյունքներ ունենալու։ Որպես հստակ արդյունք ասեմ, որ այդ քննարկումների արդյունքում մեկ քրեական գործ, որով վարույթը կասեցված էր, վերսկսվել է այդ քրեական գործով վարույթը, ընդ որում քրեական գործով ձեռք բերված ապացույցների բավարար համակցությամբ մենք առաջիկայում նաև կտանք համապատասխան անձանց իրավական առարկների իրավական գնահատականներ։ ՀՀԿ պատգամավոր Շիրակի նախկին մարզպետ Ֆելիքս Ցոլակյանը կարճելույթ է ունեցել անդրադառնալով սահմանին վերջին գործողությունների արդյունքում ադրբեջանցի երեխայի զոհվելու դեպքին։ Ըստ նրա, այդ դեպքի մասին պարբերաբար խոսել նա անընդունելի է։ Բոլորիս համար ցավ է երեխայի մահը ընդհանրապես, բայց հետաքրքիր ինչ է, մեր սայտերում բոլոր այդ պատկերն է անընդհատ երևում, որը ես համարում եմ չիդեմ, սխալ թե ինչ։ Գիտեք, ցույց տվեցին մի անգամ, տեսանք, հասկացանք, անընդհատ մեր սայտերում պտտում է այդ երեխայի նկարը։ Ինչ է նպատակը, ես չեմ հասկանում, սրան հետևել կարելի է, սրան կարելի է ինչ-որ բան անել, որ չլինի։ Գիտեք, եղել է բան մեր
երեխաների ձեր զովում են, վերջերս ֆիլմ են հանել, երեք ֆիլմ են ցույց տալիս, միջի ուշացում է արում ես բաներն իհարկե, դա պետք է ավելի շուտ արվեր, բայց կոնկրետ այս պարագայում ես գտնում եմ, որ կա պա, երբ որ կարելի նաև ձերքը բռնել, ասել մի արեք, պետք չի սանել։ Պաշտպանության նախարարության ուտելիքով բարձված կամազը կողաշրջվել է, տուժածներ կան, դիտեք առավել մանրամասն։ Այսօր խոշոր ավտովթար է տեղի ունեցել Լոռու մարզում։ Պաշտպանության նախարարության կամազը Դիլիջան-Վարնաձոր ճանապարհին դուրս է եկել երթևեկելի գոտուց ու կողաշրջվել։ Երկու հոգի մարմնական վնասվածքներով տեղափոխվել են Վարնաձորի զինվորական հոսպիտալ։ Կամազը բարձված է եղել սննդամթերքով։ Վթարի պատճառն էլ եղել են խոշոր եղջերավոր անասունները։ Վարորդը խուսափելով անասուններին բախվելուց չի կարողացել կառավարել ավտոմեքենան և կողաշրջվել է։ Վրաերթ Գյումրիում ժամը 6-ի սահմաններում Տերյան փողոցում մարդատար ավտոմեքենան վրաերթի է ենթարկել 1950 թվականին ծնված Գյումրի քաղաքի բնակիչ Նորիկ Սարգսյանին։ Վերջինս տարբեր մարմնական վնասվածներով շտաբուժողության մեքենայով տեղափոխվել է Գյումրի բժշկական կենտրոն։ 67-ամյա տղամարդու մոտ ախտորոշվել է տարբեր աստիճանի կոտրվածքներ, պոլիտրավմա, տրավմատիկ շոկ։ Նա գտնվում է վերակենդանացման բաժանմունքում, առողջական վիճակը գնահատվում է ծանր։ Հանրապետության նախագահի հետ աշխատանքային հանդիպման ընթացքում կառավարության նարնդեր պետական գույքի կառավարման վարչության պետ Արման Սահակյանն այսօր զեկուցել է ոլորտում իրականացվող բարեփոխումների, ակնկալվող արդյունքների, ընթացիկ ծրագրերի և առկա խնդիրների լուծման հնարավորությունների մասին։ Արման Սահակյանը նախագահին տեղեկացրել է պետական գույքի մասնավորեցման 2017-ից 2020 թվականների ծրագրում ընդգրկված ընկերությունների նոր ներդրումների, ներգրավման, ընկերությունների վերազինման և դրա շնորհիվ արդյունավետության բարձրացման հնարավորությունների, ինչպես նաև պետական գույքի կառավարման ոլորտում առկա այլ խնդիրների մասին։ Ներկայացվեցին որոշակի առումով մասնավորեցման ծրագրում գտնվող ընկերությունների խնդիրները, առավել ևս 2006-07 թվականների մասնավորեցման ծրագրում տեղ գտած ընկերությունների վերաբերյալ, անձնահարական եղավ, որպեսզի խիստ հետևողական լինենք և այն խնդիրները, որոնք այդ ընկերությունների առջև ծառացած են մինչև մասնավորեցման գործընթացները, պիտի փորձենք լուծել այդ խնդիրները և հասցնել իր տրամաբանական ավարտին։ Բացի դրանից նախագահ հանձնարարեց պետական փակ բաժնետիրական ընկերությունների մասով, որ պիտի կառավարության հետ համատեղ այն գերատեսչությունները, որոնց ենթակայության տակ գործում են տարբեր փակ բաժնետիրական ընկերություններ, դրանց խնդիրները դարձնել քննարկման առարկա, ստեղծել նոր գործարար ծրագրեր գերատեսչությունների առաջարկությամբ և այդ գործարար ծրագրերի հիման վրա ճիշտ և պատշաճ մակարդակով իրականացնել ֆինանսատնտեսական մոնիտորինգները։ Վարչապետ Կարեն Կարապետյանն այսօր ընդունել է Հայաստանի Հանրապետությունում հավատարմագրված Եվրոպական Միության անդամ պետությունների դեսպաններին Հայաստանում Եվրամիության պատվիրակության ղեկավարի մասնակցությամբ։ Կարեն Կարապետյանը ներկայացրել է Հայաստանի Հանրապետության կառավարության 2017-ից 2022 թվականների ծրագրի առաջնահերթությունները տարբեր ոլորտներում նախատեսված բարեփոխումները և հիմնական անելիքները։ Դեսպան Պյոտր Սպիտալսկին հավակնոտ և տպավորիչ է որակել Հայաստանի կառավարության ծրագիրն ու բարեփոխումների օրակարգը և վերահաստատել Եվրամիության պատրաստակամություն Հայաստանի հետ համատեղ աշխատելու Հայաստան-Եվրամիություն հարաբերությունները խորացնելու և ամրապնդելու ուղղությամբ։ Եվրամիության կողմը ողջունել է Հայաստանի կառավարության նախաձեռնած քայլերը հակակոռուպցիոն քաղաքականության, ընտրական գործընթացների կազմակերպման, դատական համակարգի, մարդու իրավունքների պաշտպանության, բարենպաստ բիզնես միջավայրի ձևավորման և մի շարք այլ ուղղություններով, ընդգծելով, որ կշարունակի օժանդակել Հայաստանին երկրի զարգացման համար կարևոր նշանակություն ունեցող այդ գործում։ Վարչապետը այսօր նաև ընդունել է Եվրասիական զարգացման բանկի վարչության նախագահ Դմիտրի Պանկինին։ Զրուցակիցներն արդյունավետ են գնահատել երկողմ գործակցությունը, որի շրջանակներում հաջող իրականացվում են Հայաստանի տնտեսության տարբեր ոլորտների զարգացման ուղղված մի շարք ներդրումային ծրագրեր։ Վերահաստատելով ակտիվ համագործակցությունը, շարունակելու պատրաստակամությունը Կարեն Կարապետյանը և Դմիտրի Պանկինը քննարկել են այն զարգացնելու և ընդլայնելու հեռանկարները։ Անդրադարձ է եղել մասնավորապես գյուղատնտեսության, տրանսպորտի, ենթակառուցվածքների ոլորտներում ներդրումային նախագծերի իրականացման հնարավորություններին։ Տեղափոխվեն Գյումրի, կառավարությունը խոշորացնում է համայնքները դժգոհում
Արցախում, մեդիակենտրոնը համայնքների խոշորացում, ավելի արդյունավետ կառավարում, թե նոր մարտահրավերներ թեմայով հանրային քննարկում է կազմակերպել Գյումրիում։ Մասնակցել են համայնքապետեր, նախարարության և մարզպետարանի, ինչպես նաև հասարակական կազմակերպությունների ներկայացուցիչներ։ Բարձրացվել են մտահոգող մի շարք հարցեր, ակտիվ քննարկում է ծավալվել։ Շիրակի մարզի խոշորացվող համայնքների ղեկավարները պարտաճանաչ եկել էին, արդեն խոշորացման փորձ ունեցողները չէին ներկայացել։ Բասենի համայնքապետը բարձրաձայնեց, իր իրավունքները ոտնահարվում են, զբաղեցրած պաշտոնին հրաժեշտ է տալու ժամանակից շուտ։ Բասենը Ջրառատի, Ախուրյանի, Այգաբացի, Ախուրիկի, Կամոյի, Կառնուտի ու Հովիտի հետ Ախուրյանի փնջում է միավորվելու։ Դա իմ աշխատատեղն է, ինձանից կգնա, մրցույթը մետեղ մրցույթով են ասնում, ես էլ ընդրություններում եմ իմ աշխատանքի ձերկերը իմ ձերկից, առանց իմ ժամկետ անցնելու, ես ընդրվել եմ 4 տարով, բայց տարուկ ես եմ ղեկավարում ու ամիջապես իմ ձերկից այդ աշխատանքը վերցնում են։ Համլետ Պետրոսյանը կողմը կառավարման խոշորացմանը ասում է, համայնքի սեփականության խոշորացումը գլխացավանք կստեղծի։ Վստահ է, ավականու անդամների մեծ մասն Ախուրյանից կընտրվեն ու Բասենցու հոգսերը միայն կավելանան։ Առանց համայնքի բնակչին հաշվի առնելու կարող է տվյալ արոտները, տվյալ հողերը իրենց ձևով տան վարձակալության ու հաշվի չառնեն տվյալ մեր բնավորությունը, մեր դիրքը, մեր ցանկությունները։ Նախարարության ներկայացուցիչը ցուցակը թերթեց առաջին էջին, Բասեն համայնք սեփական եկամուտների հավաքագրումը 42% է։ Երբ որ դու քո սեփական եկամուտները հավաքեիր ու ծառայեցնեիր քո բնակչի համար, այն ժամանակ քո խոսքը ուժեղ կլիներ։ Հիմա քո խոսքը շատ թույլ է, դու խոսալու տեղ չունես։ Ջրառատի համայնքապետը միանգամից ոտքի կանգնեց, պաշճակատես սեփական եկամուտների հավաքագրման մոտ 100%-անոց ցուցանիշ ունեն։ Հարևան գյուղերին աղջիկ չեն տալիս, բարերարներից նվեր ստացած շտաբուժողության մեքենան էլ տալ չեն ուզում։ Շտաբուժողության մեքենա է նվիրաբերել, որը հաշվարվել է գյուղապետարանի հաշվի կշռում։ Այդ իրավունք ունին տեղափոխելու ընտանուր կենտրոնացված համայնքի բուջե, հաշվի կշիռ։ Ինչի համար։ Մարդը նվիրաբերել է տվել։ Նորից են կրկնում, եթե ասածս բավար չէ, խոշորացված համայնքի բյուջեն, տարածքը, բույքը, մեկնա։ Ինչ ասում օրենքը, ասում է բոլոր բույքը, հողը, հողերը, մեկնա, շենքը, բերեք դասնենք իրար, բոլորը կառավարեք։ Չէ դուք ասում եք, իմ ես քիչը թող ես մենակ կառավարեմ, չի լինելու ժողովուրդը։ Կառավարության որոշմամբ այս տարի Հանրապետության 325 համայնք կմիավորվի 34 փնջում։ Խոշորացումից դուրս կմնան Արարատի և Արմավիրի մարզերը։ Ընտրությունները կկայանան նոյեմբերի 5-ին։ Նազել Ելբակյան, Խան Հովանիսյան, այսօր։ Կրթության ոլորտը ևս կառավարության ուշադրության կենտրոնում, մարզի հրատապ խնդիրների լուծման նպատակով կառավարության կողմից հատկացված ֆինանսական միջոցներով մասնակի վերանորոգման աշխատանքներ կիրականացվեն Գյումրու թիվ 7, թիվ 8, թիվ 15 և 27 հանրակրթական դպրոցներում։ 7-ում, 8-ում և 27-ում նախագծանախահաշվային փաստաթղթերը կազմված էին, սակայն շինաշխատանքները դեռ չեն մեկնարկել։ Սակայն թիվ 15 դպրոցում մայիս ամսվա վերջերից արդեն իրականացվում են մարզադահլիճի մասնակի վերանորոգման աշխատանքները։ Հտածու շարքից դուրս եկած հատակ ֆիզկուլտուրայի դասերը պարապելու համար ոչ նպաստավոր պայմաններ։ Գյումրու թիվ 15 դպրոցի տնօրեն Սեդա Համբարձումյանը մարզադահլիճի անմխիթար պայմանների մասին վկայող լուսանկարներ է ցույց տալիս։ Նախկինում մարզադահլիճի հատակը փայտից էր, որը փտել էր, գտնվում էր անմխիթար վիճակում, այստեղ երևում է նկարներով ունենք։ Դիմել ենք մարզպետարան և հիմա այս պահին մարզադահլիճը գտնվում է վերանորոգման մեջ։ Դպրոցի մարզադահլիճը 2011 թվականին կրկին պետբյուջեի միջոցներով ենթարկվել է հիմնանորոգման, սակայն մի քանի տարի անց շինարարական թերությունների պատճառով մարզադահլիճի փայտե հատակը քայքայվել ու շարքից դուրս է եկել։ Արդեն 2014-ից 15 դպրոցի աշակերտները ստիպված էին ֆիզկուլտուրայի դասերն անցկացնել ոչ թե մարզադահլիճում, այլ հարմարեցված պայմաններում։ 11 թվականին վերանորոգվել էր բուժամբությամբ, հետո պտել էր, տարվավ լրացուցիչ աշխատանքներ դեմ առնելու, որ չկարողացանք։ Բոլորը գիտեն, որ հատակը, չգիտեմ, շինարարի մեխներ ու մեխներ ինչ էր, որտեղ վերանորոգվել էր, նորից պաստորեն վերանորոգման առաջարկություն եղավ, և ճանկել էին էր, որ պաստորեն դպրոցը դալիճ չուներ սպորտային, և երեխեքը տարբեր տեղերում էին ֆիզկուլտի
Խնդիրն անզեն աչքով էլ տեսանելի է, աշխատանքը ջուրն է լցվել, իսկ մարզադալիճ չունենալը դպրոցի հանրույթի և աշակերտների համար մեծ կորուստ էր։ Հարցը բարձրացվեց Շիրակի մարզպետարանում։ Կառավարության կողմից մարզերի հրատապ խնդիրների լուծման նպատակով հատկացվող ֆինանսական միջոցներից բաժին հասավ նաև թիվ 15 դպրոցի մարզադալիճին։ Պետական բյուջեով հատկացվել 10 միլիոն դրամ հրատապ 7-րդ ծրագրի շրջանակներում, նախատեսում իրականացնել մարզադահլիճի հատակների վերակառուցման աշխատանքները, մարզադահլիճի հատակները լրիվ փետել են, փայտե հատակները հիմա փոխարինվում են վինիլատիպի հատակներով։ Լրիվ հատակը փլվել էր, հլուզվել էր, մենք դպրոցը ամբողջ կոլեկտիվով և տնօրինությունը դիմեցինք մարզպետարան, խնդրեցինք, որ մեզ մի քիչ օգնեն, թե իրենք էլ օգնեցին, մենք էլ սկսեցինք մեր շինարարական աշխատանքները, ամբողջ դահլիճը միջանցքով դեր ընթացքի մեջ է, աշխատում ենք։ Փոքր մարզադահլիճն է, փոքր հարմարեցված է դասասենյակի վերանորոգում են, ծրագրի մեջ կա և մարզադահլիճի հատակն է, հիմնական վերանորոգման մեջ է մտնում։ Մարզադահլիճի մասնակին օրոգման աշխատանքները մեկնարկեցին ընթացիկ տարվա մայիս ամսից, քանդվեց դահլիճի հատակը, հիմա արդեն այն բետոնապատվել է, նախորդ անգամ թույլ տրված շինարարական սխալից խուսափելու նպատակով այս անգամ միջոցներ են ձեռնարկվել։ Բացենք թողեր չորանա, խոնավություն կա դահլիճի ընդանուր, դուրմար բացենք թողե, լուսամուներ ամեն առավոտ կուկամ կբացեմ, իրգունը կպագեմ, որա ինքը չորնա։ Մենք շնորհակալ ենք կառավարությանը, որ մեզ չմերժեցին, որ մեզ դպրոցը աջակցեցին, որպեսզի մենք մի քիչ վերանորոգենք մեր դահլիճը։ Հատկացված գումարից նաև ներքին հարդարման աշխատանքներ են տարվել։ Մասնակինորոգվել են հանդերձարաններն ու թարմացվել դպրոցի միջանցքի պատերն ու առաստաղը։ Դպրոցում խնդիրներ մշտապես է առաջանում, սակայն դրան գտնվելով պետության հոգացության ներքո արագ արձագանք ու լուծում են գտնում։ Ալլա Բաղդասարյան, Արթուր Մարգարյան, այսօր։ 6-ամսյա գործունեության ձեռքբերումներ ու դեռ չլուծված խնդիրներ, Վեոլիա Ջյուր ընկերությունն արդեն կես տարի Շիրակի մարզում գործունեություն է ծավալում։ Այդ ընթացքում հասցրել է ստույգ պատկերացում կազմել մարզի ջրամատակարարման ու ջրահեռացման առանձնահատկությունների ու խնդիրների մասին։ Աշխատանքներ կատարվել են, բայց դեռ շատ անելիքներ կան։ Բուլվարային թաղամասում վթարավորոնողական աշխատանքներ են, այլևս կարիք չկա հատուկ տեխնիկայի միջոցով մեծ ծավալով հողատարածք փորելու պարզել, թե ջրագծի որ հատվածն է վթարված։ Ճնշումը թաղամասում զանգեր եկավ, որ ճնշումը նվազել են, մենք եկանք ուսումնասիրեցինք 04-ից 05 պարզ, ճնշման անգում կար, դա նշանակում էր, որ վտար կա, էլ է կորուստ կա գծի վրա, մենք սկսել ենք վտարի որոնողական աշխատանքները։ Այս սարքը կդնում է թաքնված վտարները ծայնի միջոց։ Վեոլիա Ջյուր ընկերությունը Գյումրիում 6-րդ տամիսն է, ինչ գործում է։ Զորու գիշեր քրտնաջան աշխատանքի արդյունքն առավել քան տեսանելի է։ Բուլվարային թաղամասում ջրամատակարարման որակը բարելավել է։ Տեղադրված նոր պոմպակայանը թաղամասում գտնվող բարձրահարկերի համար լուծել է ջրի ոչ բավարար ճնշման խնդիրը։ Ամսական 8 պոմպը, եթե ժամային գրաֆիկով հաշվար կտենց հիմա ես չունեմ, բայց յուրաքանչյուր պոմպը 18 կիլովատ, 18 կիլովատանոց պոմպի փոխարեն, այսօր աշխատում է 1-7 կիլովատանոց պոմպ հզորությամբ, և նախքին 6 ժամի փոխարեն գրաֆիկով մենք այսօր ունենք 18 ժամյա գրաֆիկով ջրամատակարարում, առաջիկայում սպասվում է նաև շուրջօրյա ջրամատակարարում ապավել նշված թաղամասում։ Չար կաշխատին, անգամ սարել ես կեսերից հետ, ցեղի ջրի մեջը մտան են կոմը ու սարկեցին, շատ բարի խիղճ աշխատողներ են, հնարավոր չէ իրանցից ինչ-որ մի ատոմ տարածեն, որ կարելի փոխել։ Հա, աշխատին, հա, տեսնենք, աշխատանք կատարենք, չարտերվին գահակին սարկել են, փոփոխություն կա։ Թաղամաս առ թաղամաս ընկերության Շիրակ տեղամասի պատասխանատուն շրջում ու հրահանգներ է տալիս։ Անի թաղամասում էլ վթարավերականգնողական աշխատանքներ են ընթանում։ Հետերկրաշարժյան տարիներին կառուցված ջրագծի վթարը մաշվածության հետևանք է։ Վթարի տարածքը փորվեց, մասնագետները կորոշեն ջրագիծը փոխել թե վերանորոգել։ Գյումրու Ռուսթավելի փողոցում լայնածավալ աշխատանքներ են ընթանում։ Ամբողջությամբ հիմնանորոգվում է փողոցի ջրամատակարարման, ջրահեռացման և անձրևաջրերի հեռացման 2250 մետր երկարությամբ համակարգը։ Կատարում ենք ջրագծի, կոյուղու, անձրևատարի և դրենաժի կառուցում։
բոլորը նոր փոխում են, նորակառուց շինարարությունն է լինում։ Դելին արժեն կառուցե, որ գետնիտը ավելոր ջրերը քաշի դելինաժով է թա։ Դեռև բարձր որակի կառուցել ենք։ Այսինքն ամեն ինչ կատարվել է, որ հետագայում խնդիրներ չլինի։ Հետագայում որ խնդիրը լինի, բանը հողի տակը, այդ դելինաժը կառուցվել անդրա համար, որ վթարելնի, այդ դելինաժով ջուրը քաշի թա, դուրս չտա էլի հենի վերև։ Հին ջրագծերը փոխարինվում են նոր ռետինե խողովակներով, որոնք որակի տեսանկյունից անփոխարինելի են։ Ռետինե խողովակը շատ լավ է համեմատած, ինքը անմխիթար վիճակում էր, շատ վատ վիճակ էր, որը վթարային վիճակում էր, որը ընթացքում կարար ինքը փոսեր առաջացներ, մի խոսքով խնդիրներ։ 103 ջրաչափ տեղափոխվել է սահմանազատման կետեր։ Գործողություններն ինքնանպատակ չեն կատարվում։ Խնդիր է դրված նվազագույնի հասցնել ջրի կորուստներն ու գողությունը։ Ջրաչափական հանգույցները տեղափոխում են մեր ուժերով, սեփական ծախսերով տեղափոխում են սահմանազատման կետ։ Ինչ հետևանքներ եւ արդյունքներ ունենք այս առումը, որ մենք ուզում ենք մեր ջրաքանակը հստակ հաշվառենք։ Սա այն դեպքերից մեկն է, որ կապ ունի նաեւ ջրամատակարարման բարելավման հետ։ Այսինքն շրջանցող գծերն ենք արդեն բացառում ես գործառույթը իրականացնելով եւ ինչի արդյունքում նաեւ գողությունը, ջրագողությունը։ 6 ամսում մեծածավալ աշխատանք է կատարվել։ Տեղամասի ուժերով կառուցվել է 1300 գծամետր ջրագիծ տարբեր փողոցներում։ Վերացվել է թվով 2015 ջրագծի ու 1840 կոյուղագծի վթար։ Ասֆալտապատվել է վթարի աշխատանքների ընթացքում քանդված 250 քառակուսի մետր ծածկույթ։ Տեղադրվել է նոր սերնդի 6 պոմպակայան։ Առաջիկայում սպասում են նմանատիպ բավականին մեծ աշխատանքներ, փորձում ենք այս սեզոնային պայմաններից ելնելով ավելի առաջընթաց ունենալ, քանզի եղանակային պայմանների ավարտը արդեն մենք ունենանք ոչ լուրջ աշխատանքային պրոցես, արդեն շինարական աշխատանքներ իրականացնելու համար։ Դեռ շատ անելիքներ կան, որոնք պատասխանատուները խոստանում են կյանքի կոչել հնարավորինս սեղմ ժամկետում։ Հեղինե Մանուկյան, Խաչատուր Գևորքյան, այսօր։ Ruby Labs եւս մեկ ընկերություն Գյումրու տեխնոլոգիական կենտրոնում ընկերության պաշտոնական բացումը տեղի ունեցել այսօր։ Այն առաջարկում է վեբ համակարգերի բարձրորակ ծրագրային ապահովում, բիզնես գաղափարի վեբ տիրույթում ներկայության ամենահարմար ձևի մշակում, օգտագործելով 2005 թվականից դինամիկ զարգացող Ruby on Rails ծրագրային միջավայրն ու իր տասնամյա փորձը։ Ընկերությունը նոր հնարավորություն կստեղծի գյումրեցի ծրագրավորողների համար, այն նոր աշխատատեղեր կստեղծի, աշխատողների ընտրությունն էլ կկատարվի հարցազրույցի միջոցով։ Ruby Labs ընկերությունն առաջին փուլում կիրականացնի կրթական ծրագիր։ Նպատակում ենք Գյումրիում ծավալել գործունեությունը, բացի զուտ ծրագրավորման հետ կապված, բացի ինչ-որ պրոյեկտներ իրականացնելուց ուզում ենք ուսումնական կրթական ծրագիր սկսել, որը չեմ ուզում ինչ-որ մեծ խոսամ, այսպես ասած, կամ թերագնատեմ եղած ծրագրերը, բայց մի քիչ ուրիշ մոտեցում է պետք կոնկրետ ծրագրավորման հետ կապված։ Կազմակերպությունը սկսնակ է, հիմնադրվել է 2 ամիս առաջ վեբ ծրագրավորման կազմակերպությունը։ Ընդհանուր այս տեխնոլոգիայով մեր կազմակերպությունը, որը որ պետք է աշխատի Ruby տեխնոլոգիայով, լեզվով, ծրագրավորման լեզվով, առաջինն է Հայաստանում, եւ դրանով է նրա առավելությունը եւ բիզնես մրցակցությունը այս ոլորտում։ Մենք առաջարկում ենք բարձրորակ տարատեսակ ծրագրեր, Ruby լեզվով գրված ապահով edge-եր։ Մենք առաջարկում ենք բիզնես պլան, որի տարբերակը, ասեմ, առաջինը կամ նմանը չկա, էլի։ Մենք առաջարկում ենք կրթություն ծրագրավորողներին, սկզնակ ծրագրավորողներին կրթություն ենք առաջարկում, ուսուցում ենք Ruby լեզուն։ Երիտասարդները տեսնելով, ասկնեթե երիտասարդ ավարտում է, ինքը որոշում է դուր գնալ աշխատելով, ձեր կազմակերպությունը լինի իր այդ առաջին փորձարկումը, որ այն չլավ կլինի, եթե ես կարողանամ ընդունվում աշխատանքի Ruby Labs ընկերության ընկերությունը։ Ես կարծում եմ, որ մեր նպատակը պետք է լինի այն, որ Ruby-ն շիրակը դարձնենք գիտության, արհեստների,
կենտրոն։ Ավելիզու չէ, որ աստան վրա կախացավ 60 թվականին, առաջի ամասանը բացվեց գյուրին։ Ավելիզ ժամանակամարտի վախի պատասխանություն կանդրի այս վայրկանցում։ Տեսան, որ այդ գիտական միտքը այդ պոտենցիալ հետ Շիրակի բարձրավանդակում և Շիրակի բարձրավանդակում, ինչպես Նիկոլ Ավանդյանը ասում, վառում է գիտության ջահը։ Մենք ասում ենք պարոնես Սերգեյ, գնացի նորից հետ եք արջե։ Այս է մեզ ժամանակավորը ապրումներ, որ մենք պետք է նշենք։ Ու այդ Ռուբի լապսը, ճիշտ ասած, երևի թե նորարարություն է այդ տեխնոլոգիաների մեջ, ըստ ձեր բացատրածի, և նոր ինքեր եք տանում նոր մասնագետներ ունենալու համար։ Որպես քաղաքապետ, ինձ համար այսօր ամենահաճելի օրերից մեկը է, որ նորից աշխատատերերը ստեղծվեն։ Օգնենք աշխատենք ընկերության հետ պատրաստել մասնագետներ այս պահին արդեն իսկ անթափուր աշխատատեղեր, արդեն իսկ պատվերների քանակը կերակրացում է մասնագետների արկայությանը, և չնանով խոսումներ, ինչպես խոսումներ չէի տալիս, բայց հավատում էին 3 տարի առաջ ՉԻԿ-ին հիմնելուց, 12 տարի առաջ առաջ ՉԻԱԿ-ին հիմնելուց, այսօր ես ուզում եմ վստահեցնել, որ թե ես անձամբ, թե մեր թիմը ամեն ինչ կանենք, որպես ընկերությունը մեծանա, ստեղծի նոր աշխատատեղեր։ Շարունակում ենք թողարկումը։ Նավալն ու աջակիցները պատրաստվում են զանգվածային միջոցառումների։ Հուլիսի 8-ին առաջիկա շաբաթօրը արդեն 25 օր կալանավայրում գտնվող ռուսընդդիմադիր ակտիվիստ Ալեքսեյ Նավալնու աջակիցները նախատեսում են մի շարք միջոցառումներ իրականացնել։ 5-7 օրը Մոսկվայում խուզարկության են ենթարկել ընդդիմադիր ակտիվիստ Կրեմլի ամենասուր քննադատ Ալեքսեյ Նավալն ու նախընտրական շտաբը։ Ակտիվիստների հաղորդմամբ ոստիկանությունը բռնագրավել է շտաբում գտնվող քարոշչական նյութերը։ Նավալն ինով վերջին ամիսներին Մոսկվայում կազմակերպել էր երկու ամենամարդաշատ հակաիշխանական բողոքի ցույցերը, արդեն 25-րդ օրն է, որ գտնվում է կալանավայրում։ Հանրային հավաքների և ցույցերի մասին օրենքը բազմիցս խախտելու մեղադրանքով։ Նավալնին բանտից ազատ կարձակվի ուրբաթ օրը հուլիսի 8-ին։ Հիշեցնենք, որ քաղաքացիական ակտիվիստ, բլոգեր Ալեքսեյ Նավալնին ավելի վաղ հայտարարել էր, որ մտադրված է մասնակցել Ռուսաստանի 2018 թվականի մարտին կայանալիք նախագահական ընտրություններին, սակայն կենտրոնական ընտրական հանձնաժողովը չէր հաստատել նրա թեկնածությունը իր նախկին աջ ուժերի միություն կուսակցության միջոցների յուրացման մեղադրանքների պատճառով։ Ակտիվիստը նշել էր, որ իր դեմ ներկայացված մեղադրանքներն անհիմն են ու պայմանավորված են զուտ քաղաքական շարժարիտներով։ Առաջիկա շաբաթ օրը հուլիսի 8-ին Նավալն ու աջակիցները պատրաստվում են մի շարք միջոցառումների, որի ընթացքում նախատեսում են տարածել իրենց նախընտրական շաբաթաթերթի առաջին համարը 5 միլիոն օրինակով։ Նավալն ու աջակիցները պնդում են, որ ոչ մի խոչընդոտ իրենց չի ստիպի չեղարկել շաբաթօրվա միջոցառումները։ Քաթարի և չորս հարևանների հարաբերությունները հայտնվել են փակուղում չորեքշաբթի Կահիրեում Սաուդյան Արաբիայի, Միացյալ Արաբական Էմիրությունների, Բահրեինի և Եգիպտոսի արտգործնախարարները մեղադրել են Քաթարին համասին և հաբեկչական այլ խմբավորումների աջակցություն տրամադրելու մեջ։ Կատարի հարևանները Դոհայի պաշտոնյաներին պահանջների ցանկ են ներկայացրել արդեն մեկ ամիս շարունակվող շրջափակումը դադարեցնելու համար։ Սա քաղաքական և տնտեսական բոյկոտի ձև է, այն կտևի այնքան, մինչև Կատարը բարեփոխի իր ներկայիս քաղաքականությունը։ Կահիրեում կայացած հանդիպումից հետո Քաթարի 4 հարևան երկրների արտգործնախարարները նշել են, որ պաշտոնական Դոհան հրաժարվում է բավարարել ներկայացված պահանջները։ Երեկվա հանդիպմանը մենք հասկացանք, որ Քաթարը ավելի շատ հետաքրքրված է ծայրահեղականության, սադրանքների և ահաբեկչության մեջ, քան իր հարևանների և եղբայրների հետ լավ հարաբերությունների։ Լոնդոնում Քաթարի արտգործնախարարը հայտարարել է, որ Սաուդյան Արաբիան, Միացյալ Արաբական Էմիրությունները, Բահրեինը, Եգիպտոսը Դոհայի հետ դիվանագիտական հարաբերությունները խզելով ցանկանում են վնաս հասցնել Քաթարի հեղինակության արևմուտքում։ Մենք կարծում ենք, որ այս արշավը նախաձեռնել են Սաուդյան Արաբիան և Միացյալ Արաբական Էմիրությունները, և ըստ իս հարկավոր է պարզել, թե որոնք են նրանց իրական շարժառիթը ու դժգոհությունների պատճառը։ Մինչ Պարսից ծոցի երկրների բարձրաստիճան պաշտոնյաները Քաթարին մեղադրում են Համաս և ծայրահեղական ահաբեկչական այլ խմբավորումներին աջակցելու մեջ, արևմտյան երկրները մտահոգված են, որ ստեղծված ճգնաժամը կարող է զանգվածային անկարգությունների ալիք առաջ բերել արդեն իսկ անկայուն տարածաշրջանում։ Սաուդյան Արաբիայում մայիսին կայացած գագաթնաժողովի ժամանակ Թրամփը վերոնշյալ երկրների ղեկավարներին հիշեցրել էր հակաահաբեկչական պայքարում կողմերի ստանձնած պարտավորությունների մասին։
Սա մեր թողարկման վերջին լուրն էր, իսկ ես ձեզ հրաժեշտ եմ տալիս, ցտեսություն։